Մի խոսքով։ Պարոն Վարդանյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, օրմացիկ տատս ասում էր, որ կռում էինք երեխեքով, ասում էր արևմտահայկիներ էլի, արմատներով, էտեից, Վանից, Պիտլիսից, ասում էր բալամ, թշնամիներին մի ուրախացրեք, ես ձեզ այսօր շնորհավորում եմ, դուք այսօր կատարեցիք ադրբեջանական ռազմաքաղաքական վերնախավի մեծագույն երազանքներից մեկը, որը ժամանակ անց Իլհամ Ալիևի սեղանին կայտնվում մի փաստաթուղթ, որում գրած ալնելու հայերը իրար էր մեղադրում, իրար ուտում են, փառակտում կա, սախ տոշնյա, միստր պրեզիդենտ, այ էդ եք անում դուք, եւ ես այն հին բարին չեմ ու լավը չեմ, որ սրա մասին չխոսամ, ուզում եք նեղացեք, ուզում եք չընդհատեք ինձ, ոչ ոք թույլ տա ինձ ընդհատել, ես իմ անձնագրերս բոլորս կպատճենահանեմ եւ կտեսնեք, որ իմ ամբողջ կյանքի ընթացքում մեկ անգամ գետ ոտս թուրքական հողի վրա չեմ դրել, չընդհատեք, ԱՄՆ-ն մի հատ լավ նախագահ ուներ, սպանեցին ափսոս, Քենեդին մի հատ լավ արտահայտություններ անում, ասում մի հարցրեք Ամերիկան ինչ արել ձեր համար, հարցրեք դուք ինչ եք արել Ամերիկայի համար, հիմա ես ձեզ հարց եմ տալիս, դուք ինչ եք արել, դուք օրերով, ամիսներով գործի չեք գալիս, դուք գործի չեք գալիս, Հրանտ Մատևոսյանի բանը հիշեցի, ասում եմ ինչի, որ ձեզ հրավիրում ինչի չեք գալիս, պարոն մինիստր, ընկեր մինիստր, մարդկանց բերանը հաց չի գնում, ընտանիքները բաժանված են, երեխեքը հիվանդանոցում, զանգում ես, խոսում ես պաշտոնատար անձանց հետ, որ երեխեք ընդեն մնացել, չգիտես ինչ ասես։ Մեղադրեք իշխանություն։ Այո, մեղավոր ենք, սաղս էլ մեղավոր ենք։ Մեկ էլ ձեզ հարցնի, 30 տարի Արցախի ճանաչման հարցի չեք դրել։ Դնեիք։ Լրություն։ Պարոն Գրիգորյանը այստեղ բարձրացրեց մի կարևորագույն հարց։ Հարցը հետևյալն էր։ Նա ասեց Ադրբեջանի նպատակը խոսամ եկան ինչքան պետք է, ձեր աշնեք խոսամ, ամիսներով չեք եկել։ Կընդհատի ազգային ժողովի նիստը նախագահող, այդ վաղ դատարեցնեմ։ Լսեք, Արմեն Գրիգորյանը մեղադրեց Ադրբեջանին էթնիկ զտման փորձի մեջ, դա լրջագույն միջազգային հանցագործություն է, ցեղասպանության նախապատրաստման գործի մեջ։ Մենք շատ լավ հիշում ենք մեր պարտականությունները եւ այն ինչ որ գրած է փաստաթղթերում իրագործվելու է։ Բայց ես նաեւ ուզում եմ հիշեցնեմ ձեզանից յուրաքանչյուրին, որ այսօր ամեն մեկս ունի պարտականություն, ոչ թե մեզ համոզելու թե մենք ինչ պետք է անենք, այլ պետք է գնա ամեն դուր ու փորձի այդ մարդկանց բացատրի, որ դուք այսօր պարտավոր եք կանխել ցեղասպանություն Արցախում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։